Ներայնակիցներ, տիկնայք եւ պարոնայք, այս օրենքի մեջ, օրենսդրական փոփոխության մեջ ռիսկեր եմ տեսնում։ Որոնց մասին կառավարությունը թերևս բացահայտ չի խոսում, բայց այդ ռիսկերը կան։ Մի քանի անգամ փորձ է արվել հարկել խոպանչիներին։ Այսինքն մարդը եկամուտը ստանում է ոչ Հայաստանում, գալիս է Հայաստան, իրան հարկում են։ Այն որ նման կարգավորում աշխարհի ընդհանրին մի երկում է գործում, որ դու հարկես վճարում անկախ տանից թե որտեղ ես աշխատել, կա, բայց մեծամասնությունը դա չի անում։ Այսինքն մեր հայրենակիցները, ովքեր Հայաստանի Հանրապետությունում չեն կարողանում աշխատանք գտնել, ստիպված վերցնում են ձեռքը պանդուխտի ծուպը եւ գնում են դուրս։ Անտեղ աշխատում են, ապրում են մեղմ ասած ոչ բարեկեցիկ կյանքով, կոպեկ-կոպեկ աշխատում են, փողը փոխանցում են ստեղ, հիմա մենք պահանջում ենք, կառավարությունը պահանջում է, որ իրանք հայտարարեն իրենց եկամուտները։ Այսօր կհայտարարեն, վաղը դրանից կօգտվեն եւ կհարկեն։ Նմանապես տիկնայք եւ պարոնայք, դուք ուզում եք հարկել այն մարդկանց, ովքեր ում եկամուտի հիմնական կամ միակ աղբյուրը դրսից եկած տրանսֆերներն են, փոխանցումներն են։ Այսօր ի՞նչ եք ասում, ասում եք մարդու հորեղբորը, հորեղբայրն ապրում է Ամերիկայում կամ Աստրախանում կամ չգիտեմ էլի որտեղ, փող է փոխանցում, դրա մասին հայտարարագրի։ Պարզ է, չէ՞, որ դա կառավարությունը չի անում զուտ հետաքրքրասիրությունը բավարարելու համար, դա արվում է մի պարզ նպատակով՝ վաղ այդ մարդկանց հարկելու համար։ Այսօր տեղեկություն՝ վաղը հարկել։ Եվ նմանապես բավականին լուրջ մտահոգություն առնվազն առաջացնում է գյուղատնտեսության հարկում, այսինքն քաղաքբոլորը վճարը հայտարարագիր են ներկայացնելու ներառյալ նրանք, ովքեր չարչարվում, տանջվում օրը 20 ժամ սեզոնին իհարկե, կոպեկներ են աշխատում եւ էլի պետք է ներկայացնեն իրենց հայտարարագիրը հաջորդ օրը ինչ որ մի պային հարկվելու պերսպեկտիվայով։ Արթուր Խաչատրյան, ավարտվել է ժամը։ Շնորհակալություն։